20 թվականին, որ հետ գնացինք, ինքը առաջիններից էր, որ ասում էր հետ եմ ուզում գնալ։ Արցախն էլ չէր կարող առանց նրա ու նրա գութաներքի։ Բազմաթիվ հյուրախաղեր, մեծ ու փոքր բեմեր, համերգներ աշխարի գրեթե բոլոր ծագերում։ Նայրուհի Ալավերդյանին Ղարաբաղի զմրուխ թավքերն էին, սրտում անկատար երազանքը։ Ասում էր, մի օր կտեսնեմ ես ազատ անկախ Արցախը, որ էլ երեխեքս կռիվ պատերազմ չտեսնեն։ Պատերազմի գինը լավ գիտեր, ծնվել էր հայրենականի տարիներին, 1941-ին, անունը եկել էր ֆրոնտից, հորը հուշել էր անվանի գրողը։ Սերող Ազադյանը պապիկիս ասեց, Նաիրիկա, Նաիրակա, արի քո աղջկա անունը դնենք Նաիրուհի։ Բեմից խրամատ ազատամարտիկներին համոզում էր երգով, որ ձախորդ օրերը կուգան ու կերթան։ Արցախի սոխակ, ժողովուրդը այսպես էր կանչում հորովելով աղոթող իր Նաիրուհուն։ Ստեփանակերտից բացի ոչ մի այլ տեղ 2020-ի պարտության ցավը մեծ էր, սիրտը դիմադրեց ուղիղ 1 տարի։ Նախանձում եմ նրա, որ նա մնաց Արցախում։ Դավաճանն եմ ուզում, որ թողել ենք այդ մեր շիրիմներ, ուղղակի ուրիշ տարբերակ չի եղել։ Եթե հայտնվեի Արցախում, երևի առաջին հերթին գերեզման կգնայի։ Որքան հմայիչ էր բեմում, նույնքան համադամ էր խոհանոցում, արցախյան տանտիկին էր կոկիկ մակրակենցաղ։ Շատերը չէին հավատում, հարևաններից հարցնում էին, Նաիրուհին կարողանում ա տանը ինչ-որ բան պատրաստել։ Մեր հարևաններն էլ ասում էին, բա ոչ չի պատրաստում, թթուները, մուրաբաները։ 4 սենյականոց բնակարանի 2 սենյակում միայն բեմական իրերն էին, հուշանվերները, երգող ծխախոտատուփը առանձնահատուկ տեղ ուներ։ Մեր տանամը թանգարժեք պինս է լել։ Մշակութային եւ ընտանեկան ահռելի ժառանգությունը անհնար էր տեղավորել գաղթի փոքր ճամբրուկում։ Երաժշտական տուփի ունկնդիրներին այժմ կարելի է հաշվել մատների վրա։ Հայաստանի վաստակավոր Արցախի ժողովրդական արտիստի կոչում մեդալները, տարբեր տարիների շքանշանները, փիրուզյա քարերով թալիսման խաչը, երկչուհու ճենապակի արձանիկն ու լուսանկարները։ Սևակ Վարդումյան, Ալեքսանդր Կիրոյան, Էպիկենտրոն։